իրավական շաբաթ։ Գործի արդյոք առողջապահության նախարարության ներդրած պարտադիր ապահովագրության փորձական ծրագիրը։ Նոր օրենքի նախագիծ կամավորական գործունեության և կամավոր աշխատանքի մասին։ Հոկտեմբերի 1-ից գործում է սոցիալական փաթեթի շահառուների պետության կողմից երաշխավորված անվճար և արտոնյալ պայմաններով բժշկական օգնություն և սպասարկում ստանալու նոր կարգը։ Փորձնական այս ծրագրում ընդգրկված է շուրջ 95,000 քաղաքացի, իսկ 150 մարդ արդեն իսկ բժշկական պարտադիր ապահովագրության ծրագրի շրջանակներում ստացել է բժշկական օգնություն։ Ապահովագրվել են հայաստանյան 6 ապահովագրական ընկերություններում և ստանում են իրենց ծառայությունները, փողը գնում է հիվանդի հետևից սկզբունքով։ Առողջապահության կազմակերպիչ Արսեն Թորոսյանը վերապահումներ ունի ծրագրի իրականացման այս տարբերակի վերաբերյալ։ Ապահովագրավ վճարները, բուժհաստատություններին հետո վճարվելիք բուժծառայությունների գները որոշվում են շուկայական կամ ապահովագրական կանոններով, այլ սովետական պլանային տնտեսության կանոններով, ինչը արվում հիմա, օրինակ։ Ասում են, ունենք 100,000 այդ պիլոտային ծրագրի մասնախոսք, ունենք 100,000 պետական ծառայող, որոնց պետությունը խոստացել է բժշկական ծառայություններ անվճար։ Հիմնական խոսքը դիմում է ստացիոնար ծառայությունների մասին, որտեղ ամբուլատորը էլի ի սկզբանե անվճարը բոլորի համար։ Բայց հաշվարկները ոչ թե արվում են, թե օրինակ այդ ծառայությունների համար ինչքան փող է պետք բյուջեից տրամադրել, հաշվի առնելով այդ ծառայությունների մատուցման և ծավալը և գները, այլ հակառակն է արվում։ Որոշվում է, թե ինչքան կարամ բյուջեից փող տրամադրեն այդ ծառայության համար, ուստեղ ոնց հասկանում եմ, խոսքը տարեկան 4 միլիարդի մասն է մոտավորապես։ Հետո որոշվում է, թե քանի հոգու համար է պետք ծախսել այդ 4 միլիարդը, որոշվել է, որ 100,000 հոգու համար, դուրս է գալիս մի մարդու հաշվարկով մոտ 40,000 դրամ։ Մասնագետի խոսքով Հայաստանի նման երկրներում ընդհանրապես պարտադիր առողջապահական ապահովագրությունը չպետք է ներդրվի։ Ապահովագրական վճարի չափը, եթե վերցնենք օրինակ այդ մեր երազած առողջապահական համակարգերի օրինակը, նույն Գերմանիա, Ֆրանսիա, Ամերիկա, Ամերիկան ընդհանրապես կատաստրոֆա է, ամսական ապահովագրական վճարների չափը տատանվում է, սկսվում է ասենք մոտ $200 կամ եվրոից ամսական, պատկերացեք տարեկան այդ մոտարպես 2,000-3,000 է անում, ու այդ գների դեպքում իրենք կարողանում են ապահովել կատարյալ առողջապահություն ու գրեթե կատարյալ, որտեղ ընդեղ էլ խնդիրներ կան, բայց մեր մոտ պատկերացրեք գալիս է 40,000 դրամ տարեկան, դա պարզապես անհնար է այդ նույն այդ գումարների շրջանակներում ապահովել նույնիսկ Հայաստանի համար որակյալ համարվող առողջապահություն։ Փոխնախարարը սակայն նշում է, թե հատկացվող գումարները լիովին կբավարարեն ապահովագրված քաղաքացիներին։ Ֆինանսավորման չափերը սահմանվել են լուրջ ուսումնասիրությունների արդյունքում։ Յուրաքանչյուր քաղաքացի այդ գումարի շրջանակներում և այդ պայմանագրային հարաբերությունների շրջանակներում կարող է ստանալ մինչև 10 միլիոն ՀՀ դրամի ծառայություն, որպեսզի պատկերացնեք այդ թվի կարգը, դժվար է պատկերացնել մի այդպես իրավիճակ, երբ որ մարդու վրա 10 միլիոնից ավել ծախս կարելի է անել Հայաստանի Հանրապետությունում տվյալ գործող գնային շուկայական համակարգում, դա մոտավորապես երկու սրտի բաց վիրահատություն է և գումարած մի հատ էլ ստենդ ու էլի այդ գումարը կբավականացնի։ Կամավորական գործունեության և կամավոր աշխատանքի հետ կապված որոշակի կարգավորումներ առկա են, սակայն անհրաժեշտություն կա առանձին օրենքով համալիր կարգավորումներ ունենալու։ Աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանը նշում է, որ նախ հարկավոր էր նախատեսել կամավորական գործունեության շրջանակները, չսահմանափակելով ոլորտները։ Նախատեսվել է նաև այն մեխանիզմները, որոնք կարող են տարանջատել վարձու աշխատողին, կամավոր աշխատողից կամ չգրանցված աշխատողից, այսինքն այդ հստակեցումները որպես այդպիսին տրված են։ Շատ կարևոր բան, որ արդեն կամավոր պայմանագրի մասին է խոսքը գնում, որ պետք է կնքվի կամավոր պայմանագիր, որով արդեն կամավորների իրավունքների ամբողջական և պարտավորությունների ամբողջական կարգավորումներն են նախատեսվելու, ինչպես կամավորի, այնպես էլ կամավորական կազմակերպության, որը ներգրավում է կամավորներին և իրականացնում է ինձ միջոցով կամավորական աշխատանքները։ Փաստաբան Տիգրան Սարոխանյանը ընդգծում է այն փաստը, որ կամավորական աշխատանքները չպետք է խոչընդոտեն անձի ուսման և աշխատելու իրավունքին։ Պետք է ընդունենք, որ օրենքի նախագիծը փորձել է հստակ կարգավորել այդ փոխհարաբերությունը, թե գործատուի և թե ուսումնական հաստատության միջև, պարտավորեցնելով, որ նման աշխատանքների, կամավորական աշխատանքների անձը կարող է ներգրավել մի դեպքում գործատուի համաձայնության առկայության պայմաններում և երկրորդ դեպքում ուսումնական հաստատության
կողմից տրված համաձայնության արկայության պայմաններ։ Երկրի տարածքում կամ միջազգային տարբեր ծրագրերում կամավորներ ներգրավող կազմակերպությունների համար ևս հստակեցում է արվել։ Նոր հասկացություն մենք ներառեցինք օրենքում, դա կամավոր ներգրավող կազմակերպություններն էին, այսինքն կազմակերպություններ, որոնց հիմնական գործունեությունը կամավորական գործունեությամբ զբաղվելը չէ, բայց նաև իրեն կարող են կամավորներ ներգրավեն և իրենց գործունեության ընթացքում և կամավորությամբ զբաղվել։ Կամավորների համար նախատեսված որպեսզի նրանք հաշվառման բազաներ վարվեն իրենց համար և լիազոր մարմնի կողմից էլ տվյալների շտեմարան։ Այսինքն ինչի համար է դա արվում, որպեսզի նաև կամավորները ունենան հնարավորություն հետագայում աշխատանքի տեղավորվելու պարագայում նաև ունենան հնարավորություն ներկայացնելու որոշակի տեղեկանքներ կամ կամավորական աշխատանք են իրականացնում, ունեն կամավորի փորձ, որը բնականաբար կարող իրենց աշխատանքի մեջ հետագայում օգտակար լինի։ Տիգրան Սարոխանյանը նշում է նաև, որ կամավորական աշխատանքն իրականացնելից ռիսկեր կան, աշխատանքային հարաբերությունները կամավորական աշխատանքների տակ կոչվելու տեսանկյունից։ Նման պայմաններում գործատուն ինքը հենց որպես գործատու որոշակի ռիսկեր նաև ինքը կկրի, քանի որ օրինակ, եթե աշխատանքային հարաբերություններում աշխատանքից ազատվելու ցանկություն ունենալու դեպքում աշխատողը որոշակի ինչ-որ պրոցես պետք է ապահովի, այսինքն նախապես տեղեկացնի գործատուին, որից հետո մեկ ամիս ժամկետ և այլն, այս պարագայում կամավորական աշխատանքները կատարող անձը համապատասխան կազմակերպության ընդամենը 3-օրյա ժամկետ կա, այսինքն անձը կարող է ծանոցել, որ ինքը էլ չի ցանկանում աշխատանք կամավորական աշխատանքներ կատարել, ուստի և 3 օր հետո ուղղակի ազատ լինի։ Նախատեսվել է նաև որոշակի աշխատանքների դեպքում ապահովագրություն ունենալու կամ իրենց աշխատանքից բխող ծախսերի փոխհատուցումը։